Chatrian Kochvats. Gherapeta, du gherapet ches, du gherapet es, du teseles kho khosaktsakana. Du yove masum otev du khe arjani ches, Khachatryan. Ուրեմն դուրս եկան ու սկսեցին գորգորալով հրմշտելով անգամ կան նկարահանված որ մենք ասում ենք սիկտիր եղեք այստեղից այսինքն անցել են արդեն թուրքերեն հայ հոյանքների սկսեցին մեզ բրթել դեպի ելք Հովեյանը տեսավ որ դրանից լավ բան դուրս չի գալու Կարենը սկսեց նկարել Սարիբեկյան ու որ տեսավ դրանից լավ բան դուրս չի գալու ասաց հանգիստ հանգիստ ես իրենց կճանապարեմ ճանապարի կեսից Ինձ հրավիրեց չէ, ինձ պարզապես բրդեց պահակի սենյակ, ասեց երևում է, քանի որ ես աշխատում եմ մի քիչ ադեկվատ ավելի բանանել, հասկանալով, որ ամբողջ կուժնուկուլ են վերջում կոտրելու են ազատամարտիկի վրա, ասելու են նա է հարձակում գործադրել, իսկ